Դեր հայր 3 մայիսի 19-ն էր։ Այսօր չէ՞ր են հիշում այդ օրը։ 20-ականներ ընդհանրապես մեր պատանիները, մանուկները ընդհանրապես գաղափար չունեն մայիսի 19-ից։ Ես ասում եմ, ես էլ չեմ կարող։ Ահա։ Բայց մեր սերունդը հիմա ասեմ, կհիշեք։ Դա Պիոնեիրյան օրն էր։ Ահա։ Շուրջ 70 տարի պիոների օրը նշում ենք եւ տարբեր միջոցառումներ են լինում anakների համար։ Ես Ձեր տեսքից հասկացա որ դուք այնքան էլ լավ չեք ընթանում, կարծեք։ Ես հենց այդ էի ուզում հարցնել։ Այնն է ամենայնիվ դա մի ինստիտուտ էր։ Ահա։ Որպես բաղում է։ Նոյեմբերի dater-ը չհաշվում ենք դեռ գիտակցական աշնան հավաքելու տարիք է կարծեք թե։ Հոկտեմբերի 9-ին դառնում հետո պիոներ։ Ոսկապը Բայց այդ փոքան համակարգի մասին այ հիշեցրեցի գաղագին հտարքի բանկը։ Այդ փոքր համակարգի։ Մի կող թողնենք, որ գաղափարախոսությունը ես նաև կոմունիստական։ Այդ թոք հանրության աննարժեշտ է նման մինստիտուտ։ Այդ տարիքի երեխաներին ուղորթելու համար։ Անթարապես ոչ առանց կուսակցական։ Հա, դա ընդամենը մեթոդ կարելի է համարել։ Հիմա որևէ մեկը չի հայճարում նման մեթոդներին, դեթե մենք շատ ենք նայանք հիմա պատին հաճտիկ հիշեցրեցի։ Դեթե կապես այդ հետական հսկա մեխենան, որտեղից է սկսում եւ որտեղից է վերջացնում, ինչպիսի մեթոդներ է կօգտացում, ոնց է հորինել ինչ որ տարբերակներ չէ, հա հոկտեմբերի 9-ի նշանով սապիոնները ի վերս կա։ Հոկտեմբերի կպետք է Լենին Պապիկի նկարով աստղ ունենալ։ Ամեն մեկը ինչ-որ գործառույթ ունի, հատուկ նապատիներ անջ խառնելն է, բայց պիտի հաջորդեին մեկը մյուսին։ Հետագա իր բանկ արդյոմի, այսինքն այն ու ամենայնիվ Եթե վերցնում ենք հիմա փորձում խորապես մտածել, մտած որ իսկապես դա քրթական մի մեթոդ էր, չէ՞, կարելի այդ, այդ, է այդպես ասել, քրթական մի մեթոդ է կամ մի ձև է, որ մենք ողակի տեսել ենք խորթային են տարիներից։ Շատ դեպքում չի մանալու թե մյուս պետությունները ինչ է կատարել եւ ո՞նց։ Այո, ես ինձ հետ համաձայն եմ։ Դե հայեր, հիմա նայեք։ Ես բաբական ակտիվ բիոներ եմ եղել ինքս։ Եվ ակտիվ գոմերիտական։ Բայց որ ես նայում եմ իմ իմ ընկերների իմ հասակակիցների օրինակով ճիշտ է այսպես ասած ինտերնացիոնալ դաստիարակություն կուսակցական մենք մեզ համարում ենք պատանի լենինյաններ չգիտեմի՞ դա այդքան է Լորեսսո ասած տաք չարեց մենք այդպես հավար կոմունիստներ ու կոմերտականներ չենք այնքան որքան որ դա օգնում էր մեզ ակտիվ լինելք աղա որ նա թողինք համարը տաղորտը մանավանդ որ Մենք ունենք շատ լավ սոցիալ ծառիչներ։ Մենք ունենք շատ լավ գրականության ծրագիր դրբոցում որ աշնում ենք։ Այո։ Ունենք շատ լավ աշխում ենք հայ ժողովրդի պատմությունը եւ հայրենասիրական, զուտ հայկական կրթություն ստանում ենք։ Ստանում ենք։ Ես էլ մի քիչ յուրիշ կերպ եմ ուզում պատկերացնել, ճիշտ նա ցած է, երբ որ նոր հոսանքություն գնում է հիմնականում համադայնվելով նման իրավիճակի հետ, այլ իսկ այն չվիճելով, որ նման բաներ կա, որտեղ բոլորս էլ անցել են դրանում, նա թող ինչպես է դասավանդել։ Այո ես ի նույնպես իպես այսօր ծրագիրը կա կարող է լավ դասավանդել կարող է ված դասավանդել կարող է օգտագործել պետական հзորացման համար նման կարույցներ ստեղծելով ու զորացնելով նրանց ակտիվության մղելով եւ ոչ թե արդեն թողնել որ դրանով զբաղվեն ասենք ինչ որ հկներ եւ որոնք չկարող վերահսկել հաստամայն կերպով։ Հիմա նայեք։ Իրս շու երسه շու մեն պիոներիայի օրը որպես կանոն մանավատ որ وانաձորում ենք մնակվել արշավներեր լինում, մայմեղ, թեժլեր, չգիտեմ, գնում էինք։ Այդ արշավները մենք կոլեկտիվ вищаքի էր բերում։ Մենք նոր ընկերներ էինք ունենում տարբեր դպրոցներից։ Օրինակ նմանատիպ բանի համար կարող ենք համատել արտասահմանում սկաուտական շարժում։ Այո։ Հիմա ես հենց այդ հարցը դերուզում եի դեստալ։ Մենք ջանկ էինք ներդնում որ բարձուկ պետք է բարսանան։ Հիանում էինք բնության, բերević նայում էինք մեր քաղաքին։ Եմ ու արտակներ էին խավակում, այսինքն իշխորտեղ եւ ֆիզիկական դաստիարակություններ դրանից օգտվում։ Մեր եւ նաեւ ինչու չէ աշխարհայացքներ ընդ լայվում, մրցուն ենք սիրում։ Հենց մեր սրունդներ եւ մեզանից հետո եկող սերունդա, որ անցավ այսպես ասենք, աշակոլայով, որոնք Ղարաբաղյան շարժման ակտիվներից ներեր էին, նաեւ Պետերազմի ժամանակ Արծախյան Ինքնա Զոհաբար գնացին հարուն հայրենիքի։ Ինչոր միտերի 88-ին ու ամենայն հին չէի։ Այսինքն է տյուների, կոմսոնոլի գաղափարական կոմունիստական, այսպես ասենք, դասիարական ուժը շատ ներգործուն չեղավ։ Ինչու։ Ես այդ ինչուն մի փոքր ըստիս կարող եմ ասել։ Ինչու չեղավ։ Որովհետև ներդնողների հայրերը կոմունիստներ չէին նրանք թուրքի դեռից թուրքի դեռից փախած կոմունիստ։ Այո։ Թուրքի դեռից փախած։ Ես այսօր Facebook-ում մի գրառում արեցի, այսպես նոստալգիա։ Հարոտ աղտոոչ մեք լավ սովորություններ ունեինք, որոնք մեզ ասում էին՝ ո՛չ չկա, բայց շշհում խաչակնքում էին։ Ու մենք ծնում ենք, որ հա, խաչակնքեց։ Այդ իրենք էլ չէին։ Այո։ Ինքը ուզեցել հավատալի մնա իր papy ասածավ անդին։ Հասկանում եք, որ եթե իր papը լացով հիշելա Եհեռն երկիրա երազել տեսա որտեղ ապահովություն կա ասում է սա այնուամենայնիվ մեր երկիրը չէ մենք պիտի երկիր ունենանք դեր այդ գիտեք խոստովանակը խոստովանանք լինի հենց ձեր մոտ ես բাবականին տարիներ աշխատեցի նաև ցուսակցական քաղաքային կոմիտեում հանգախայմարից ճիշտ էս մամուլը եւ մշակույթի ղեկավարում այդ բնակավարներին էլի մը ցուսակցական ղեկավարումն է իրականը բայց ցուսակցական էր ի վերջո Ես հանդիպել եմ թե Վանաձորից, թե Մայրաքաղաքից այլուր, այն որ ասում են իսկական կոմունիստեր ասում է ամբողջ հոգով սրտով էր կոմունիստ, որ ամեն ինչ պետք է նրա մոտ, նրա հետ զսգուշ լինել եւ այլն։ Մենք զսգուշանում ենք նրանցից միջայլուր, մենք կոմունիստները զսգուշանում ենք նման կոմունիստներից։ Հա, որ հազար չի բան, ցույց տալ։ Անկախությունից հետո այդ մարտիկ ոչ թե քի հաշվորություն արեցին։ Ահա ոչ թե աստարը փոխեցին այլ իրապես ես դրանց հավատում եմ որովհետև ես դրանց լավ եմ ճանաչում հանկարծ բացահայտեցին իրենց որ իրենք ստիպված են եղել այդպես անել Իսկ որտե խղճալի են նրանց ეგեր այդ առումով նրանից հա այսինքն դու շատ ճիշտ եք ասում որ նրանց հայրերը կոմունիստ էին ես հան ավելացրեցի չէ մենքի չենք շատ կոմունիստ այդ կուսակցական սովետական երկիրը Արashalim mi arith er vor meg mer yergire karutsek ev karutsesek vor veneranak akats yernya konservatoriya lam yes mtatumen vor ayo et zamanakva aitken shinararner et zamanakva mshakutyunichner e che irent haireri nerdat aryan kanchov oktagorzumayn zamanak խառղ ժամանակ इत... եւ ներդրումները ճիշտ են օգտագործում։ Կառավարիչ կարող է ճանապարհ սարքել, ինվեստիցիաներ դնել, այսինքն կարողանալ ինդուստրիան զարգացնել, այսինքն Գիտեք, ի մենքերներից մեկը որը լի շինարար էր, իր շինարար հոր մասին խոսքը Վրուր Հակոբյանի մասին է։ 4-րդ շինարարության պետն էր։ ասում է հայրս միուր գեշեր զարտել էր։ ស្គាល់ซี որ անհանգից դուրսանայում ու զույնա գալի։ ասում է մտածassi ի՞նչ ես մի տեսակ, ի՞նչ ես կնում։ Ես չեմ հիշում, չգիտեմ, բանվորները քիছած պատի վրա այդ պարկերը, թեփով պարկերը շարել են, թե չի հանգր շարած պատը։ Չի փչանա, մարդը մտա հոգված էր։ Հա։ Եվ ես որ հիշում եմ, 4-րդ շնորհառությունը ամբողջ դիմաց հավամասն իրանք են կառուցել։ Հա։ Քանի քանի այդպեսի պատքաշ, այդպես ներքի mm -hmm. շարած։ Մարտիկ իրենց աշխատանքը սիրելով այդ գաղափարը ոգնում էր, որbizի մենք այո, բարձրազան այսպես ասեմ, կոմունիստական հայնասիրություն խաղայինք բայց իրականում ոչ բան չի դարձել։ Գիտեք օրինակ եթե մենք վերցնենք այս համատեքստի մեջ համադրությունն այսօրվա մեր հայացի բացթողումների մեջ շատ-շատ տեղերում կա որ մենք ոչ թե կհամարանքով պիտի մոտնանք ու մեկտին է տենկածին դինա կոմունիստական էր ոչ ոչ յուրաքանչյուր ժամանակաշրջանում է ինքույնը կա տեղտեղ տեղծված իրավիճակներ որը պետք է հաճալ պարտադիր օգտագործել շարունակել հիմա եթե մեր աշքի առաջ եթե ոչ ուրիշ նոր իրնակը եթե ոչ նախնի օրինակները բայց հիմա կարելիա չի օգտագործել այն համակարգը եւ լավ ասես էիք չթողնել հասարակական կaskացելի ֆինանսավորում ունեցող կազմակերպությունների քո երեխայի հետ են նրանք հստակեցին համակարգը այսը մուզում եւ այսպես պիտի տանեն եւ տոնականատարությունների, ճշգրիտ կատարումները, ազգային տոնականատարությունների կատարումները, ազգային եկեղեցական տոների կատարումները, այն բոլորը ելում են դրան, ասենք օրինակ, այտ քորթային երգում քանի քանի տեսակի տոները որեր ունենին, ազատ օրերով եւ ոչ աշխատավորների։ Կային տոներ, որոնք եկեղեցական էին, բայց մեկ աշխարհիկ էին դրվում։ Հա։ Ու բանազում, օրինակ, կար վարթաբարը, անում ենք, արում են դրել էինք, բան, ճրահանդես ծաղկազարդնանում ենք ծաղկի տոն։ Համակեցնում ենք հետ ուղի։ Եթե ասում են զվարթնոթոթանավականը պիտի կառուցվեր, դեմրջյան դեմրջյանին հարցրել են մոսկվայում։ Էս ինչ դետերի հոտա գալիս է տանունից։ Բայց նա ու ليش բան էր պատահա ոնց ասում էր դա դրա երկապ չունի բայց ինքը դիտավորալ էր դրել է տանը լավ իմանալով որ դա երկինքի հետ կապ ունի նա ասել էր դե մեր կյանքը զվարթանում է դրա համար ես ունեմ այդ բանը դեմիրճանի պես մենք հազար տարին մեկ ենք ռեկովարվում այսինքն այդ ըստ իմ մտքի ես նայեցի հիմա գուցե չեմ ուզում թեման շեղեմ բայց նայում եի Facebook-ը մեր լուսանկար կար կարեն դեմիրճանը ուրեմն մեջ աստրաֆիզիկոսի հետ Համբարձումյանի հետ ու գրողների հետ իշխոր մի տոնախմբություն էր որ ժողովուրդը ինքը դրանց հետ է հայելում ակամա մտածեցի անկախությունից հետո մեր քանի ղեկավար եւ քանի այդպիսի լուսանեկար ունի հայ ժողովրդի գիտնականների կամ ստեղծագործողների հետ շատ քիչ ոչ պարտադրանքով ճա հա իսկ դերեսյան ո՞ր նկարն ասում է սիլվա կապուտիկյանի հետ Շիրազի հետ կամ Հավոսայանի հետ կամ մկտի Սարգսյանի վաշնիկը նրան շփումները բաղական այլ երկիր էր եր. հա այդպես դրա ես... մեջ ասում այն նրանց հայերի պատիվներ որնակին ինչ-որ միտեղ կարողանում էին տրված ժամանակի օկուտը արագ քաղել Ելի վտեն չորմտեղ հասկանում եմ որ այս ազատությունը տրված դրանից մեծ օգուտ պետք է մենք ու ճիշտ օգտվենք։ Մենք ունենք փոքր սքաուտ սքաուտական փորձ։ Ո՞նց սքաուտական փորձ։ Չբերեցիք։ Ինչու՞ կանս սքաուտական փորձ եմ ասում։ Հենց այդ պիոների հոկտեմբերի գակումը բովանդակությունը։ Այդն է փոխին, բայց դասերական։ Մենք ընդամենը մեթոդը պիտի օգտագործենք։ Եթե ուզում եք իմանալ, մեթոդը մեր ճամբարում օգտագործում ենք կոսմոկեպչականության առումով, երթումների առումով, այն ժամանակ միշտ պատրաստի համար, այդ դին պշտ պատրաստը մենք էլ ենք ասում։ ասում ենք հայ ժողովրդի Զորացման ու քրիտոնիական կյանքի կառուցման գործին ես իր պատրաստ։ Իտեկա։ Երևի քրիտոնին միշտ պատրաստ։ Ելաւ, չէ՞։ Կոմունիստ կառուցողի բարոյական կոդեքսը ավետարանի չեր վերծրած։ Բոնոր կետերը։ Մի միշտ պատրաստ։ Որտե՞ղ ուրիշ լավ բան չեր կարող լինել։ Ուրիշ լավտեղ նոր տեղտագործություն չեր կարող լինել։ Նոր հտարի։ Ամենահրաշալի, ամենանաղարտ։ Ամուխ ծավելի մասում ժամանակ առ ժամանակ երբենք խոսել ենք միշտ աթեմ։ Ա, եթե այդ երկրի դրած մեջ հիներ, հիմքի մեջ անաստվածությունը չլիներ հիմքում չնադ որը չէր կարող այդպես չլիներ որը իր վնասները տվեց այդ armենի վնասած մարդկային քենցաղավարությանը հետագա ապրելու կարողությանը զարգացրել որոշակի արդատավոր երևույթներ որոնք այնուամենայնիվ ելեցին այսօրվա հասարակությանը ասես նայ ռիսկեր բարձր աշխատողներում կային մարդիկ այ 30-ական բավականին ստացին եկեղեցիները ավերել բայց հացնում էին Հայաստանում եկեղեցիները մեծ մասը վերացած էին պահեստներին, ատեր, բայց այլնը չկար, բայց պահպանվել էին այնքան մի միտք տահ հուշել է եւ եւ պահվել։ Այո, ինչ որ մեկը այնտեղ մի լավ այ այդ միտքը հուշել է։ Որ եկեք շավերենք, եկեք պահեստ դարձնենք եւ շատ շատ տեղերում, գյուղերում, քաղաքերում եկեղեցիները պահպանեցին ու դարձան պահեստ։ Հիմա նորից եկեղեցի են։ Ահա կոնչալվես կոնչալվես պետական արշակ ներկայացնող կարուստերեն այո կոնչալվ է այս այս բաներն եղել են եղ իհարկե պարտադրանք կերպերի մեջ միշտ էլ ելքեր գտնվել են բայց ելեմ ասում այս طور եթե վերցնենք շրջած դեպերի մեջ շատ կար խորթային եւ տատատավի շատ կոմունիստական մտածողության մեջ այն չարիքի ծերմանում եւ որը այդեղիեր ունենում դա ընդհանրապես շատ քրիստոնեական մատតողություն։ Այդինքն, են, ցուրփերի հաշտակությունը, որ կատարում էր եւ առաջին քրիտոնյական ամանակներ եւ ստեղծվել էին եւ որոշակի նահատակներ կային, արդեն քրիտոնյական եկեղեցու հիմքում դրվել այդ նահատակների տոնը տոնը։ Դրա վստնըը մեք տեղից բաժանել եւ ամբողջ տարվա մեջ դնել։ Շաբաթը մեք շատ բան կորցրեցիք այդ տեսակը։ Եվ այդ ուղակի ունեմ արդեն օրինակը, այդ օրինակը բերվում է։ Պետք է անունը փոխել, վերնագիրը փոխել, բնույթը փոխել, պահպանել է այդ բանը, դակոմունիստների կամ այդպեսアダ պետական մտաթողության նոր հորինված ձև չէ խորհրդային շրջանում։ Դակոմուն քրիստոնեական մտաթողության ու քրիստոնական մոդելի ձև ներօգտագործել։ Անկախությունից հետո ես որ նայում եմ։ Մենք ունեցել ենք ամեն ամեն 1 մարտ Պետ որը խորտակվում էր մեր թեմի առաջնորդի հետ։ Դա, ուրեմն, Արթուրներ Մեժնալբանդյան, որը սըպու եպիսկոպոսի հետ երբեմն առ երբեմն խորտակվում էր։ Նա շատ ուրախացավ, զարմացավ, եւ որ Հայկ Օհանյանը իմացավ, Միշտեր Վազգենի հետ էր խորտակվում։ Իհարկե այս ժամանակ գախտնի էր։ Այ մշակույթը իմ գծով է, եկեղեցին մեղաաստու, աթեիսմ իմ գծով է։ <laughs> <laughs> եվ ես էի կապ պահпан ու շատ հաշխ, որ Տեր Վազգենը ասում էր, երբ հարմարելի ասա, զանգարում է Տեր հայ, առաջի քարտուղարը, երբ որ արդեն բոլոր աշխատանքն ավարտած էր լինում, Տեր Վազգենը գալիս էր որպե՞ս կանոն էչ միածին ամսագիրն էլ ելում էր, որ պիսի առաջի քարտուղարը կարտա։ Հիմա ինչու՞ դա հիշեցի։ Լայվում իմ ամեն ղեկավարներից ոչ մեկը առաջինն է քից։ Մտկով չի ասում։ Սա բացառան հובնանին մի օր կան չի։ Ասի լայց խորդ, ժողովուրդ, դուք ավելի էիք շփու։ Եվ բազմաթիվ արցելում են, բազմաթիվ արցելում են աշխարհիկ ռեկովարաց։ Ժողովրդի մեջ որ լինում է, ավելի շատ կեղծավոր արձագանքներ է ստանում։ Ոչմեկը ռեշիանի ինչ որ բան է, ավելի շատ։ Բայց կորոնավիրի հետ մարդիկ իրենց վիշտն են, իրենց հոգնեն բարսած այնը։ Այսինքն կորոնավիրը ավելի ճիշտ ինֆորմացիա ունի այդ հանրությունից քանա շորկե եւ ես գործի քո գործի օգտի համար կանչի մի հատ ասա սրփազան այս սս բաներում ո՞նց անեն կամ թողնա խորշտա ո՞նց անես ժողովնի՞ չկարսիքի ինչպես կընթունի դա գործի մոքնի չարք եւ ես շանանչում եմ ընդամենը կգրկնում եմ երկու ղեկավար որ խորթակցում էին դա հայկ օհանյանն էր քաղكومերաչի քարտողար երկարամյա եւ մեծ ավանդունեցող մարդ եւ արտուն արմանյան Նրանց այդպես չես ցավում ես աշուն։ Եվ լավ կլինի որ լիներ։ Դա դրան նպատակը մի քիչ վերադարձնել։ Դա լավանդույթ չէ որ պետք է վերցնենք։ Մի քիչ, գիտեք, և մի քիչ պատիվ եմ անում մեր հայկական մտածողությանը, որոնց որոն հաճախ турք չեն տալիս եւ դա զգում եմ որ մարդկանց թրտի մեջ ցավ կա։ Ես միշտ եմ ասել եմ, գուսակցականացումը մեր անկախ պետականության մեջ բերեց մեծ վշտեր, ինչպես որ նախորդ տարին։ Ինչու որովհետեւ բացատրեմ միթքս մենք միևնույն բակում ենք մետան ու մենք խամուտքում ենք մետան ու իրար հետ հաթուճուր ենք անում եւ հանկարծ կուսակցական այս կամ այն նկրտումները պաշտոնական այս կամ այն ընդհատքը կարծես խաթարելու ղնամիական բարեկամական անկերակական վիճակը չէ որ դա մեր souverain կենթաղունից դուկացն դա չէր կարելի անել Դրա համար էլ հիմա հաճախ երբ որ մենք խոսում ենք, ասում ենք այս ինչան, այս ինչան, 뭘 պիտի գնամ եւ այլն, ու չես իմանում ի՞նչ բդի ընդունի մարդը, կամ ի՞նչ պիտի պիտի խոսակցություն Դա հաշես, արդեն ինչի՞ց զարմանում եք։ Որովհետեւ մարդը լիարժեք բարեկամ է, բազնյունի ժամանակ ուրիշ ճամբարում է։ Զարմանում ես։ Բայց հարցը ինչու՞ է պիտի լույսվի, չէ՞ որ ժամանակ այդ բոլորը մեքի թողնելու իսկապես մտածելու որանում ենք, որ քրիստոնյա ենք։ Իհարկե։ Բրանում ենք որ հայ ենք մենք մեր տեսակը դա չի կարելի ցույցերեն լավ է ճիշտ է սխալ մի կող թողնեք ես ահով եմ մտածում որ այս օրերի անթադ անթադ հերուստացվում ցույցներ մոսիկանները բռնում են կոպտում են տանում են եւալ եւալ են երեխաները դասերակվում են դրանցով վերադառնանք մայիսի 10-ին բայց ես էնց էին դասերակում Նրան հակադարձող այս սուր կազմակերպությունը ունենք, որ ասենք դա մեծերի խմբին է, բանե՞ս։ Ահա։ Դա քո համար է արվում։ Որ դու ավելի լավ ապրես, կամ նրանք ով կերպազում են նրանց, նրանք են ցկտում, որ դու ավելի լավ ապրես նրանք։ Կապ չունի, ես գնահատական չեմ ուզում տալ։ Մեր թեման այսօր այդ մասին չէ։ Բայց հակադարձող ուժը, որ երբ ան չտերա ու ընդ այդ վախնա համազգեստավոր մարդ մարդու մեսը հոգում է շուտ բանը չքաթարվում։ Մեսը պատկասում է մի Չունեք այդ ինստիտուտը։ Ազատվելու երրորդ ուժին սпас արկելու ցանկությունից։ Այդ հավուր։ Որովհետեւ մենք հաճախ այդ երրորդ ուժի ասելով կռիվ են գցում տան մեջ։ Կարող է լինել, որ միշտ հախտել են, եթե որ մեր վրա են ուժեր զտրել։ Քիչ լինելով Համբերս, քիչ լինելով։ Ախր այնքան հեշտ է մեր հիմիկվականը, ինչ որ միտեղ ինչ որ մի օգնություն տանել։ Ցավ ընդանուր է ինչու՞ զգում անպայման իշխանության միջոցով դանել եմ հայտս հասկանում։ Միգուցե ուրիշ այլ երկ չկա, միգուցե որ քաղաքականություն շատ բան չեմ հասկանում, չեմ կարողանում ճիշտ որոշում կայնել միշտ միաբանության կոմնակիտը։ Այո, որքան էլ չստիրեմ սրան կամ նրան, բայց მართը խելոք։ Որքան էի չուզենան, բայց մարդիկ որոշակի դիրքի իշխանություն ունեն, կամ որոշակի արժեք ունեն հర్చապետ։ Պետք է այս ռոպեին բոլորը թողնեն ամեն բան, փողոցներ թողնեն, այլ իշխանությունը թողնի։ Իշխանը ինչ-որ մի տեղ ու փորձեն հասկանալ, ուր ենք դառնում։ Դա զեռնացություն, խորամանկություն, ամբարականության գիտություն է։ Իշխելու խաբելով գալ իշխանության գրու։ Բոլոր դարերում եւ բոլոր ժամանակներում կարողանալ քանի դեռ իշխանություն ունես, կազմակերպել խումբ որքես բերի իշխանության հետո նույն բանով շարունակելու են։ Ան ընդաթնի վիճակն է։ Բայց ծերուի չի փչացնենք, ինչպես իշխանությունն էլ գա։ Սերունդը կարողanak դասերակել լավ բաները հիշելով։ Ես այսօր չեմ ցախելում, կարողա թոմ եմ հիշում, եւ թե պիոների արին ինչքան լավ բաներ էին կանում, պատի թերթ էին հրատարակում։ Կարող է գրված նյութերում գրում էին կեցե սովետական, չգիտեմ, ինչ է։ Չէ, գրում էինք մեր քաղաքը, գարունը մեր քաղաքում։ Ինչ է ուզում ընտրել այս ի՞նչ մասնագիտությունը։ Շատ դրություններ են այդ դերդերում։ Մետալ մետաղի ջարդոններ են հավաքում։ Հազդում պետությանը։ Կարո, կար որոշակի շատ փոփոխություններ են։ Մակ շփոթություն, երախի երախայի համար ի՞նչ պետք է արվի, որպեսզի իմանա որը որտեղից է գնում։ Բանազորի ալգին այսօր որ կա, ի՞մ ցերունդը տանկես 15-րդ դեպրոցը։ Որ մենք ասում են կգա ժամանակ դուք ձեր թորնիկների հետ կգաք ծվերում։ Եվ հիմա այդ ժամանակն եկավ։ Մեր դիպրոսը մեծ մասամբ տնկեսին այծարեր է, այսպես փոքր շուղեր։ Վեր այդ երաշտեղեր, անապատ տեղեր դարձվեցին քարքարոտ տեղեր, դարձվեցին քայգի։ Եվ ոչ մեկը չի կոտրում, չէ՞ ծառերը։ Չէի կոտրում, որովհետեւ մենք ենք, մենք ենք կոտրողը։ Մենք ենք տնկել, քրտինք ունենք, բայց ով կազմակերպեց, կոմսոմոլը կազմակերպեց պիонерյան։ Որի շովեր կազմակերպելու։ Ոwidehat էինք անում։ Զարմանալի է, չէ՞, այս ինքն Ես եմ մի լավ օրինակից, այդպես ասած։ Չեմ գովերքում կոմսոմոլ խովը։ Ես ի՞նչն եմ ուզում ասել։ Մի լավ օրինակից, այդ իքն մենք ունենինք ազգային, դրվասք հաստատություն, այդ իքն քրիստոնեական հիմք կա դրա մեջ։ Կար Սուրբերի հարգության օր։ Կար որոշակի հստակ կազմակերպված ինչ որ օրեր, դրանք դոնակատարությունների ին բաներին, որոնք համախմբում են ժողովրդը ստեղծում էին բանահյուսություններ ստեղծում էին երկերտեխտմին բարեր դրծմին փոխադարձ ընտանեկան հարաբերությունների օրեր ընտանիքի օրեր որը ցանոթությունն է այսինքն մեզ մոտ տարեկան գրեթե 4 տոն կա որոնք ընտանիքի օր են համարվում յառընթառաջ համբարձում խաղաղորթնակեց բոլոր բաները որոնք ընտանիքի տոն են համարվում այսինքն դրա միջոցով խաղը պետք է պետական օրները մենք տեր լինենք Որ, ազի մարկում, ազի շր, շրջ, շրջատ, այն այս կերներ կնոջ են, ասենք օրինակ մոկոնիցին, ասենք կնանոնց օր, որ պետք է պծին մարդը, բայց դա Աստվածածնի տննջան օրն էր շրջած։ Ինչ այս միշակույթի բաժնի պետին, ով ընդհատրեք, տեսնելով Վարդավարը, զանգ կտա հորովելենք ասի Վարդավարը, մի հատ կապնվեք, կամիկը կապն կապվի։ Հերախոսով եկեղեցականի հետ ասի, «Մենք հենց ուզում ենք հորովելը գա, այդ օրը մի ելյութ ունենա, երկու համար»։ Այսինքն աշխարհիկ եւ եկեղեցային։ Մենք պետք է կանանց, մենք պետք է կանանց նախ զարգացնել, յուղը այնպես ինչպես ժամանակին յուղը նա պահել պետք է ցնում։ Երբ որ մենք յուղում սկսենք մշակույթը զորացնել եւ ուշադրությունը դարձնենք յուղի վրա, ամեն առումով, յուղատեստյան ունաստաբոպատյան եւ մշակույթի արդյունքը միայն է միայն յուղի վրա։ Քաղաք կամաստ կամաստ սկսին ընթորնել դա, որովհետեւ մենք յուղում կկարողանանք ամբողջականացնել, հանրայնացնել միջավայրը, հանրայնացնել ու հավասար դարձնել աշխատուի բոլոր երկրները, արդեն կամած կամած վերացում են կուշ ուտելու ժամերը։ Այո։ Վարཐاوار կլնի։ Թե ի՞նչ կլնի։ Վերջը պետի սեղան բացեն։ Այլիս հոսքը սա նկնում է ոչ այդտեղ։ Հա։ Հիմա մենակ ուտեր խմելու է, որ ասում են այսինչ գող ու վարཐاوار եկան, դրնձե։ Ահա, <li> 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 խամբեր են գալիս ուրախ։ Ինչի՞։ Մարդ ենք, պետք է ուրախանանք, <դժգ> <աղ դժգ> պետք է <աղ> բարենք, <դժգ> <պտի, պտի>, <դժգ> պետք է ցնծա։ Դա է տոների ց մեքնը։ Այսքան պետք է հանրայնանա այդ միջոցառումը։ Այսքան ինքնակերտական միջոցառումը պետք է հանրայնանա։ Կարող է ասեն դրա հավեսը չունենք, բայց մեր ապառերը որ շատ լավ այդպիսի տոներ են ունեն, ավելի հարուստ չեն եղել քան մենք այս։ Եվ ավելի լավ որի մեջ չեն ապրել։ Լավ որի մեջ են ապրել։ Ընդամենը մենք պետություն ունենք այսօր, իսկ այն ժամանակ պետությունն էլ չի այս պետությունը եթե սկսի օգնել այդ բաներին ինքը ձեռնամուխ լինի։ Ինչո՞ւ է պետությունը կանանում է հենց այդպեսի բաները ինքնուրույն անի։ Ես մեք դաս ավելի դաստիարակված սերունդ կունենանք։ Միանշանակ։ Միանշանակ։ Այստեղ ովերը կարիքա չի կարողանեն։ Պետք է կարողանալ եղած լավ բանը անպայման պահել ու նորը։ Մեր ռեկավորնեն այդպես էլ չեն հասկանում որ եթե եկեղեցում մարդը գնում է խոնար խոնարությունը զովորում նա նայվի համար խոնարս ենթակա է։ Պর্তադի շինանը գրագետ փայլ որնակ էս լսի։ Չէ, ընտիմաստ։ Տակարակը գրագետ խոնար։ Ընտիմաստունն է խոնար։ Բարոյապես ժարգացած մարդ, բարոյականության ամենամեծ երաշխիքը տալիս է նաև հավատը։ Տրունը։ Ու մենք ծևեր ու կերպեր ունենք, որոնք պիտի անպայման օգտագործվի, ասենք օրինակ, այսպիսի սովորություն սկսեց ձևավորվել wev հիմա այլ օգտագործում եմ եւ դրանք որպէս խորհրդանի խորհրդանիշների ձեռնուկիերը արդարապես պետություն ունենալու դեպքում շատ կարեւոր վեր դա։ Ասենք օրինակ, գիտեմ որ ինչպէս կառավարությունում մի խորթակցության ժամանակ իսկապես վերջապէս լծվել է եկեղեցու տանը, որ բերեք հիմնով եւ հայրմերով եւ դրոշի բարձացումով սկսեն ամեն երկու շաբթի տո պրոստների կյանքը հիմնարքների կյանքը կամաց վարչապետը մտցնել է քարքու կանոնը որը պիտի մարդկային հայ ազգային տեսակը քտի զարթոնքը ապրել որքան որ օդակը դառնա մեքենայացված այնու ամենայնն դա կունենա այն լրջագույն ազդեցությունը կամ այդ ո՞նց է որ ազ աստվածուราช երկրի ղեկավարները կոմունիստները եղերնի օրը կաթողիկոսի հետ էին գնում պսակ դնելու ազատ անկախ երկրում առանց։ Նա առանց է պատիկն առանցին։ Ինչա թե երկու անձ իրար չեն սիրում։ Օրենքը պետք է բարձր լինի ազերից։ Բոլորը պետք է ունենան, անկախ նրանից դուք իրար հարգում եք, չէ՞ք հարգում անձնապես։ Ինչոր խոսակցություններ թե չի եղել, բայց եկեղեցին ու պետությունը իրար հետ պետք է լինեն։ Դա միանշանակ է։ Այսինքն հավատը գործը պետք է իրար հետ դժնի։ Դրամուր եմ ասա, այսօրվա վիճակը շատ դեպքերում, որ ծայտուն вороշակի բախումն է, մենք տեսնում արարքայորեն եւ գաղափարաբանորեն մենք ինչու չենք կարողանում զան զանազանել ու զատել մեկը մյուսից վերջապես որ անձնավորված վիճակը մեկում պետք է թոնել որքան էլ որ մեկը այլ կերպ է պատկերացնում բայց կոնը կարևոր բաներ կան որոնք մեկն են կամ երկուսը այդ երկուսից կամ մեկի կողմը պետք է միավորել բոլորի ուժերը առանց որևէ վտանգավորության այսպես որ պիոներյայի աճը որքան էլ մռացված եւ այսօր ահաբարանային դերակատարներն են հետաքիր բառեր ելացրել այ այո